ես Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերիքինս ես, Սուրբ Երգիցի անունը քո, եկես սեր Հայր աչքի, Երգիցի խաղ, որ մեզ հերիքինս եվրելի, ասած մեր հանապազորը, դու մեզ այստոր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեր թողում մեր ոս պարտապանած, և մի տանիրս մեզ ուսուսան, այլ պրկած մեզ իչարե, զիգորյարը ացվածություն, և զորություն, և պար, հալիդյանս հավիտելից, ամեն։ Գանձ լույսի, թարագից որդում, անճար զոնություն, ահեղ մեծություն, անբավ լույսություն, լույս լույսից, ոգի բարձրյալի, պատկեր անփոփոխ, պարս անզննելի, արարիչ հոգիների, ստեղծող մարմինների, անուն պաշտելի, ճշմարիտ, բարի, անգեղծանելի, հոր հետ էակից, և թեր բոլորի աղաչում են, ընդունիր քեզ դավանողներիս երկրպագությունն ի հաճություն քեզ։ Տեր, թույլ դու շուրթերը զբանալ և խնդրել հայոց և ռուսաց հոգևոր դասի և բանակների համար, քանզի թեթանոսները մտան քո ժառանգության մեջ, պղծեցին քո սուրբ տաճարը, չորս կողմս բազում շներ հավաքվեցին, և չարագործների ամբողջն ինձ պաշարեց։ Տեր, օգնությունդ ինձանից հեռու մի պահիր, այլ օգնիր ինձ, Տեր, փրկիր ինձ սրից, փրկիր մի ամուրիկիս շների ձեռքից։ Քո սրբությունները ոտնակող են եղել, քո քահանաները նստել են սքի ու տառապանքի մեջ, ամեն կողմից տառապուսանքներով շրջապատված, սրտով բղծվածներս և ուտ ընդրության կարոտյալներս քեզ ենք նայում, մեր տկար բնությունը կրած քահանայապետդ Հիսուս, ով դու, որ մեզ համար մեղապատ եղար, որպեսի մենք քեզանով աղբարանան, ով դու, որ մեզ համար երկրավոր եղար, որպեսի մենք քեզանով երկնավորներ լինեն, ով դու, որ մեզ համար հաց եղար, որպեսի մենք քեզ ճաշակելով սրբվեն, դու ցավերով լի, մարմինը, որպես ամենայն սրտի սրբարար կերակուր, մատրվակիր քո արյան անմեղ վտակը, կաթեցնելով ի հակուրդ անմեղության մարդկանց ոգիների, մետրին աշխարհի ծովում թաղվածներից քո քրկական խաչը առքես վեր անող։ Կարոտեցինք, շնորհիր, սփրիր, լքված մնացինք գործերից, քավիր, խարխապում ենք խավարի, ճառագայթի, ընկան հավատից հաստատիր, դու ես բույս, դու ես լույս, դու ես կյանք, դու ես քավություն, դու ինքնիսկ անմահություն, քեզ եմ սպասում քո շնորհներին ապահինողները, քեզանից փրկություն ստանալու են կարոտ քո մարմնին խառնվածները, քեզ ունի որպես քարիչ քահանա քո արյամբ գնված քո հողը, նայիր ամենքին, սփոփիր մեր տարակուսանքները քո չարչարանքներով, հանդարտեցրու մեր խռովությունը քո խաղաղությամբ, հանգստացրու մեր հոգնությունը քո օթևաններում, ու դու գնացիր օգտեր և մեզ խոստացար, արժանացրու յուրայիններիդ հառավորել քեզ հող և սուրբ հոգու հետ այժմ և միշտ։
Եվ հավիտյանս հավիտենից, ով երջանիքներ և խարավորյալներ, աթորներ, քերով պեներ, սերով պեներ, տերություններ, զորություններ, իշխանություններ, պետություններ, հրեշտակապետեր և հրեշտակներ, և դու անարժան ծարայիս, պահապան և վերակացու հրեշտակ, այժը խոնարյալ, անձան և ամոտխած դեմքով աղաչում եմ կեզ, վերակացու և պահապան եղեք մեղավոր ծարայիս, և օգնեցեք ինձ ամեն ժամ, փրկեցեք ինձ հոգևոր և մարմնավոր թշնամիներից, բոլոր վտանգներից և փորձություններից, մանավանդ ներկա փորձություններից, որոնք պատել են աշխարհը պատերազմներով և զազրեք փորձություններով։ Ով ամենասոր, սուրբ խաչ, դու ես հաղթության գավազանը և անպարտելի զենքը մեր ամենազոր բրդիչ Հիսուս Քրիստոսի։ Ով ամենազոր, սուրբ խաչ, խորտակիր իմ թշնամու բռնությունը և ազատիր ինձ նրա ծառայությունից, ով ամենացանկալի և բոլորի համար երկրպագելի սուրբ խաչ, դու ես բոլոր արարածների արարչի և նախախ նամովի կնիքը, նշանը, դրոշը, քանի որ քեզանով է Աստված կնքում և նշում հուրայիններին և բաժանում օտարներից, երբ խաչակունք եմ, թող հալացվեն և չկանան, կորչեն և անհետանան բոլոր նարկները, երևութները, ազդեցությունները, ծուղակներն ու չարի որոգայքները, և որ կան կենթանի է, սուրբ և հրաշալի անվամբ պաշպանված ու բրկված թող մնամ թշնամիների բոլոր որոգայքներից և բոլոր մեղսարի ընթացքներից, իսկ այստեղից հետո ձեզանով կնքված ներկայանամ Քրիստոս իմ Աստծո առաջ, դասվեմ աջ ակողմյանների հետ ու լսեմ այն օրհնաբանյալ ձայնը, թե եկեք իմ հոր օրհնվածներ ու ժառանգեցեք հավիտենական կյանքը, այն ժամ ես կփառավորեմ իմ Քրիստոս Աստծուն, հոր և Սուրբ Հոգու հետ, և ձեզ սուրճ և փրկագործ նշաններ գողությամբ կփառաբանեմ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այժմ այս նույն աղոթքները կկարդացվեն ռուսերեն։ Отче наш, иже еси на небесе, да святится имя Твое, да приидет Царствие Твое, да будет воля Твоя, яко на небеси и на земли. Хлеб наш насущный дашь нам несь, и остави нам долги наши, яко же и мы оставляем должников наших. И не веди нас во искушение, но избави нас от лукавого, яко Твое есть Царство, и сила, и слава Отца, и Сына, и Святого Духа, ныне и присно, и во веки веков. Аминь. Кладезь света, близкий Сыну во славе Его, несказанная мощь, грозное величие, необъятная сущность, свет от света, Дух Всевышнего, лик неизменный, явный, несозерцаемый, Творец душ, Создатель тел, имя восславляемое, истинное, чистое, сосуществующий с Отцом, молим Тебя, прими поклонение, верящих в Тебя, в усладу Тебе. Господь наш, позволь открыть уста и попросить за духовенство армянской, апостольской и русской православной церкви, а также за воинство Армении и за воинство Святой Руси.
Боже, язычники пришли в наследие Твое, осквернили святый храм Твой, ибо псы окружили меня, скопище злых обступило меня. Но Ты, Господи, не удаляйся от меня, сила моя, поспеши на помощь мне, избавь от меча душу мою и от псов одинокую мою. Святилище Твое попрано и осквернено, и священники Твои скорби и уничижения. Окруженные со всех сторон сомнениями и тоскующие по слову Твоему, Тебя зри, внеши природу нашу слабую, Господь наш Иисус. О, Господь, Ты искупил вину нашу, дабы мы могли оправдаться через Тебя. О, Господь, Ты был земным ради нас, дабы мы могли стать небесными через Тебя. Дай тело Твое полное страданий, как священную пищу всеобъемлющему сердцу. Подай нам невинно текущий ручеек крови Твоей, дабы насытили жажду невинности сыны человеческие. Подай нам, погребенный в море мирском, спасательный крест Твой, поднимающий к Тебе. Жаждем милости, растели. Остались без дел, искупи вину. Блуждаем во тьме, освети. Остались без веры, подтверди. Ты есть надежда, Ты есть свет, Ты есть жизнь, Ты есть искупление, Ты есть само бессмертие. Тебя ожидают на милость Твою уповающие. От Тебя спасение получат объединенные в тоске по телу Твоему. Тебя зрит, как искупителя, купленная кровью Твоей, паства Твоя. Взгляни на каждого, утешь сомнения наши страданиями Твоими. Успокой волнения наши спокойствием Твоим. Дай отдых усталости нашей в обители Твоей, куда ушел Ты, о Господи, и нам обещай. Достой последователей Твоих, славить Тебя там с Отцом и Духом Святым во веки веков. Аминь. Да воскреснет Бог и расточатся в России Бог, и добежат от лица Его ненавидящие Его, яко исчезает дым, да исчезнут, яко тает воск от лица огня, тако да погибнут веси от лица любящих Бога и знаменующихся крестным знаменем, и веселье глагольщих, радуйся, причестный и животворящий крести Господень, прогоняй весы, силою на Тебя проклятого Господа нашего Иисуса Христа, вуат шедшего и поправшего силу дьяволю и даровавшего нам Тебе крест свой честный на прогнание всякого супостата. О, причестный и животворящий кресте Господень, помогай мне со святою Госпожею Девою Богородицею и со всеми святыми вовеки. Аминь. Слава Отцу и Сыну и Святому Духу, ныне и всегда, и во веки веков. Аминь. Я хотела сказать сегодня утром, святейший патриарх Московский Иерарх Руси Кирилл в пасхальном послании призвал народы России, Украины и Белоруссии к миру. Мы возносим Господу сугубые прошения о том, чтоб Он по Своей милости исцелил телесные, а наипаче душевные раны, утешил всякую скорбь и даровал братским народам, вышедшим из единой Днепровской купели крещения, прочный
и справедливый мир. Это были слова святейшего патриарха Кирилла. И мы, последователи Христа Армянской Апостольской Церкви, присоединяем свои молитвы к молитвам патриарха Кирилла о даровании прочного и справедливого мира. Аминь.